15 Ադիան գեղամ Պարոն Փաշինյան, ինչու է միջև օրս անցում այն արդարադատությունը մնում միայն խոստում, ինչ քայլել են արվում այն իրականություն դարձնելու համար, արդյոք բացակայում է քաղաքական կամքը և դուք ձեր հույսը դրել եք հին ռեժիմի դատարանների վրա։ Տեսեք, այսօր օրինակ ես չգիտեմ հետևել եք լրատվությամբ թե չէ, կեսօրին իմ մոտ խորհրդակցություն տեղի ունեցա, որտեղ մենք քննարկում էինք առանց մեղադրական դատավճռի գույքի բռնագանձման մեխանիզմները Հայաստանի Հանրապետությունում կիրառելու մասին, և սա ըստ էության անցումային արտարադատության մի էլեմենտ է։ Անցումային արտարադատության մի էլեմենտ է, որի վրա մենք պետք է աշխատենք, որը բազմաթիվ ինքն նյուանսներ ունի, ժողովուրդ ջան, այդպիսի մեխանիզմների արագ կիրառումը շատ ինքը նաև ռիսկեր է բերում, որովհետև կարող ենք մենք դեպք ունենալ, որ ունքը սարքելու տեղը տանկ աչքնել հանենք։ Դրա համար մենք պետք է այդպիսի մեխանիզմները պետք է չեն կարա մի ամսում բան արվեն, ներդրվեն, երկու ամսում էլ, երեք ամսում էլ, դրանք պետք է շատ մանրամասն քննարկվեն, տրվեն փորձակնության տեղական, միջազգային փորձագետների կարծիքը հավաքվի, որպեսզի մենք համոզվենք, որ գնում ենք ճիշտ ճանապարհով, որովհետև մի հատ ուրիշ նյուանս էլ կա, այն ինչ որ մենք Հայաստանում ներդրում ենք, ի վերջո մի մոռացեք, որ կա մարդու իրավունքների եվրոպական դատարան, եթե մենք հիմա գնանք, բռնենք, բոլորին դատենք, բոլորին անցումային արդարադատության ենթարկենք և այլն, վաղ այդ գործերը գնալու են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Եվ եթե այդ գործերով մենք մարդու իրավունքների եվրոպական դատարանում պարտվենք, էլի այն պրոցեսները, որ գնացել են, պետք է նորից հետ պատտվեն։ Եվ արդյունքում մենք ստացի, որ ոչ մի բան չարեցինք։ Ոչ մի բան չարեցինք, որովհետև մենք մտածում ենք, որ պետք է արագ ինչ-որ բաներ անենք։ Ես ընդհանրապես կարծում եմ, հա, այն, որ խոստում, նախընտրական խոստումների ֆայլը բացել է, ուր է այդ ֆայլը։ Այնտեղ մի հատ կետ էլ կար, որը չկարդաց, այնտեղ գրացել, որ ոլորտներում ափալ-թափալ քայլեր չձեռնարկել։ Ես դա խոստացել եմ դեռևս վարչապետ ընտրվելուց առաջ, գուցե վարչապետ դառնալու այդ նախընտրական շրջանում։ Եվ սա ստրամ քաղաքական կամքը կա, և դա լինելու է։ Եվ կա մի հատ ուրիշ խնդիր, մենք պայմանավորվել ենք, որպես դա զուտ կառավարության նախաձեռնությունը չլինի, արտահայտության, անցումային արտահայտության թեմայով մենք այդ լիազորությունը խնդրել ենք, որ իրականացնի խորհրդարանը, այդ թվում խորհրդարանական ընդդիմության ներգրավումը, որպեսզի մենք հավասարակշռված քայլերով գնանք առաջ։ Բայց կառավարությունը իր հերթին ձեռնարկում է քայլեր, և մենք այսօր քննարկում ենք ապօրինի ձեռք բերված գույքի բռնագանձման մասին օրենքի նախագիծը, որը անցումային արդարադատության շատ կարևոր էլեմենտ է ըստ էության, այնպես որ ես նկատի ունեմ, որ այս ուղղությամբ մենք աշխատում ենք։ Այս ուղղությամբ մենք աշխատում ենք։ Հիմա ինչքան ժամանակ է մենք այդ թեմայով աշխատում ենք, ժողովուրդ ջան։ Բնական անցած տարի ես ուզում եմ մենք ժամանակացույցերի մեջ էլ մի քիչ բան արանք, էլի ճիշտ կողմնորոշվենք։ Բնական անցած տարի հունի մայիսին ես ընտրվել եմ վարչապետ, չէ՞։ Դրանից հետո ինչ հատ տեղի ունեցել, դրանից հետո ստեյության տեղի ա ունեցել վարչապետ, պայքար վարչապետի և խորհրդարանական հին մեծամասնության միջև, որից հետո եկել է անհրաժեշտություն անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, և մենք, ես իմ խոսքում ասացի, որ մենք այսօր լիարժեք իշխանություն ենք ընդամենը հունվարից, որովհետև հունվարից լավ դեկտեմբերից, որովհետև երբ որ դուք այդ ամեն ինչ ձեր աչքի առաջ է, չէ՞, տեղի ունեցել։ Նկատի ունեմ, մենք այս թեմաներով աշխատում ենք, և աշխատում ենք այնպես, որ բան արվի, ես ինչ բեռնագիրա, որ այդ թեմայով գնանք առաջ, դա ինչ-որ վերնագիր էր, բաշոտը երբ էր առաջ, հա, աննաստեղը չես ուզում, ողջ ունես ուգտատերերի, չէ, ողջ ունես, բայց չես ուզում էր եվ ասեք դրան, լավ, ահա, էլ է համբարձում,